Իրանի շուրջ ստեղծված պատերազմական իրավիճակի ֆոնին Հայաստանում վերջին շաբաթվա մեջ որոշ ապրանքների թանկացում է նկատվում։ Չնայած դեռ մարտ ամսվա գնաճի տվյալներն ամփոփված չեն, բայց քաղաքացիներն արդեն խոսում են վերջին օրերին ապրանքների թանկացումից։ Դե ամեն ինչն էլ թանկան, մակատնամաթերքն է թանկացել, նորմալ պաների տեսականիներն են թանկացել։ Իշխան չեմ կարող ասեմ, բայց թանկացել է բոլորը։ Մերձավոր Արևելքում հակամարտության սրումը ազդեցություն է թողնում Հայաստանում գնաճի վրա։ Տնտեսագետի խոսքով Հայաստանի ընդհանուր բեռնափոխադրումների 15%-ն անցնում էր Իրանի տարածքով։ Այժմ ամբողջը կենտրոնացել է Վրաստանի ուղղությամբ, ինչը ևս լուրջ խնդիր է։ Վրաստանից կախվածությունը անշուշտ Հայաստանի համար լրացուցիչ ծախս, լրացուցիչ աշխատանք է պահանջում։ Կենտրոնական բանկի գնահատմամբ մերձավոր Արևելքի հակամարտությունը Հայաստանում կարող է 1,2-ից 1,7% գնաճ առաջացնել։ Պայմանավորված նավթի թանկացմամբ, այլընտրանքային լոգիստիկ ուղիների ծախսերով եւ Իրանից Պարենի ներկրման դժվարացմամբ։ Եթե համաշխարհային տնտեսությունում նկատվելու է տնտեսական ակտիվության անկում, դա անդառնալիորեն ազդելու է Հայաստանի ներսում տնտեսական աճի եւ տնտեսական զարգացումների վրա։